Նախորդակցյուն լուրու մարզպետարանում, որտեղ ներկայացվեց վանաձորի ընդհանուր զարգացման հայեցակարգը, որը քաղաքի իշխանությունների հետ համագործակցությամբ մշակել են Պալերմոյում և Մոսկվայում գործունեություն ծավալող փորձառու մասնագետները։ Հայեցակարգի քննարկումից և հաստատումից հետո նախատեսվում է մշակել քաղաքի զարգացման մաստեր պլան, որում ընդգծվելու են նաև ներդրումների համար գրավչություն ներկայացնող վայրերը։ Հայեցակարգով վեր են հանվել քաղաքի խնդիրները՝ քաղաքաշինական, ճարտարապետական, տրանսպորտային և այլ ոլորտներ առկա բացերը ներկայացվել ենթակառուցվածքների զբոսաշրջության զարգացման ուղղությունները։ Հայեցակարգի հեղինակները ներկայացրեցին պոտենցիալ վայրերը, որոնք կարող են ապագայում դառնալ զվարճանքի կենտրոններ։ Նշվեց, որ հայեցակարգով նախատեսված է վանաձորում ստեղծել ամառային ու ձմեռային հանգստի գոտիներ, կառուցել հեծանվային ճանապարհ, սահուղիներ և այլն։ Այդտեղ կարող են լինել հեծանիվի վարձույթի կետեր, որտեղից մարդիկ կարող են հեծանիվը վերցնել, և ուրեմն ամբողջ քաղաքում արդեն գծել ենք նույնիսկ հեծանվային երթուղին, և գծել ենք այլեն արդեն քայլուղին, թատերական հրապարակով, այգով, շուկայով, կայարանով, այսինքն քաղաքը կդարձնենք այսպես շարժունակ և մի դինամիկ վայր, որտեղ եւ կարող ես քայլել եւ հեծանիվ քշել։ Իհարկե, ես դա չեմ նկարագրում որպես, այսպես ասած, Նովոյի Վասյուկի, սա պետք է իրականացնել մասնավորի, պետականի, ներդրողի եւ դոնորների ջանքերով։ Սա ոչ միայն պետականը կարող է անել, ոչ միայն մասնավորը եւ ոչ էլ միայն նվիրատվություններով, այսինքն պետք է լինի քաղաքական կամք, այս բոլորին միասին մեկ կտուրի տակ հավաքելու, ամեն մեկին իր մասը բաժանելու եւ իրականացնելու, բայց կարծում եմ փոքրիկ կետից սկսել հարկավոր է։ Սանատորիա, մարզադաշտ, լճեր, հետո լեռնադահուկային համալիր, ես ամբողջ կդառնա մի մեծ շղթա տուրիստական, որ ասենք տուրիստը գա, ենթադրենք մի օր միայն ճոպանուղով բարձանա դահուկով իջնի ու չհոգնի ձանձրանա, գնա մեր քարտ, այսինք ունեն բազմաթիվ կոմպոնենտներ, որպիսի երկվորին կարողանան գոնե մի քանի օր զբաղացնել, և նա ստեղ մնալով բնականաբար արդեն կատարում է ծախսեր, իր հետև բերելով տնտեսական էֆեկտը քաղաքի զարգացման։ Վարչապետ Կարեն Կարապետյանը շնորհակալություն հայտնեց հայեցակարգը մշակած թիմին ու առաջարկեց վանաձորի ղեկավարներին նշանակել կոնկրետ պատասխանատու, ով մշտապես կապի մեջ է լինելու ռազմավարության հեղինակների հետ։ Վարչապետը նշեց, որ կոնկրետ ներդրողներ կան, ովքեր պատրաստ են վանաձորում ներդրումներ իրականացնել, բայց նրանց պետք է ուղղորդել ու ներկայացնել հստակ ծրագիրը, հասկանալու համար նպատակն ու ունենալով ընդհանուր տեսլական։ Վարչապետը քաղաքային իշխանություններից պահանջեց նաև մշտական ուշադրության կենտրոնում պահել քաղաքի բարեկարգման, սանմաքրման, չգործող օբյեկտների, պայմանագրերի վերանայման ու աղբահանության և մյուս խնդիրները։ Հայեցակարգի քննարկումից հետո էլ ներկայացվեց վանաձորի ինդուստրիալ տուրիզմի զարգացման ռազմավարությունը։ Վանաձորը հայտնի է եղել որպես ճամբարների քաղաք, ընտանեկան հանգստի քաղաք, այնպես որ վանաձորի տեսլականը դեռ իհարկե այն մշակված չի, բայց մենք տեսնում ենք որպես ընտանեկան հանգստի քաղաք։ Մենք ամբողջ Հայաստանը բրենդավորում ենք և կոչվում է մի կտոր երազի երկրից, այնպես որ վանաձորն էլ է մտնում այդ մի կտոր երազի երկրից։ Վանաձորը ունի մի քանի հետաքրքիր, ուրեմն, առանձնահատկություններ։ Առաջինը դա մանկական ճամբարների բրենդն է, որ սովետական ժամանակներից եղել է խորհրդային, և մենք դա այսօր կարող ենք վերածնել, դարձնելով վանաձորը ստրանադիտեի, այսպես ասած, կա այդպեսի կոնցեպտ Ռուսաստանում, երեխաների քաղաք։ Ճամբանուղին մեր նախատեսված է 4 հերթով, այսինքն 4 կայարաններով նախատեսվում է, որ մարդը 4 կայարանները փոխելով կբարձրանա մինչև Մայմեխի գագաթը, և այնտեղից մի ճյուղ իջնում է վանաձորի կիրճ, Արտեկ ճամբարի մոտ մոտավորապես։ Ճոպանուղու պահով կատարվել են այդ հաշվարկներ բավականին, դավի նաև տնտեսագիտական հաշվարկներ, շահութաբերության տնտեսական էֆեկտները հաշվարկելու պահով։ Նաև մշակվել է լեռնադահուկային այդ համալիր հյուրանոցը, որը իր մեջ ներառում է բազմաթիվ այլ ֆունկցիոնալ գործառույթներ։ Կարեն Կարապետյանը տեղում է ծանոթանում ուղություններին, այցելեց նախկին Արտեկ ճամբարի, ճոպանուղու և մարզադաշտին հարող տարածքներ, որտեղ ներդրումային տարբեր ծրագրեր է նախատեսվում իրականացվել կառավարության կողմից։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ։